Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 662 նոր դեպք, ապաքինվել է ևս 762 մարդ, արձանագրվել է մահվան 10 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 2 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 133 է։ Հունիսի 27-ի դրությամբ Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում կորոնավիրուսով 92 հիվանդ է բուժվում, նրանցից 83-ը Շիրակի մարզի բնակիչ է։ Մարզում տնային ինքնամեկուսացման ցուցում ունի 969 քաղաքացի, նրանցից 214-ի մոտ դրական ախտորոշում կա հիվանդության անախտանիշ ընթացքով։ Հսկողությունն իրականացվում է առողջության առաջնային օղակի կողմից։ Կորոնավիրուսից առողջացել և հիվանդանոցից մինչ օրս դուրս է գրվել Շիրակի մարզի 249 բնակիչ։ 33 հիվանդներ տեղափոխվել են Մայրաքաղաք, արձանագրվել է մահվան 18 դեպք։ Մարտի 1-ից մինչ օրը Շիրակի մարզի բուժ հաստատություններում և հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի մարզային կենտրոնում իրականացվել է 4114 նմուշարում։ Մայիսի 12-ից հունիսի 26-ը ներառյալ Գյումրիում իրականացվել է 2760 նմուշարման հետազոտություն։ Սպասում ենք այսօր արդեն 4-րդ միսիային Եվրոմիության մի շարք երկրների շարքից, նաև համալրվում է Իտալիայի ժամանող խումբը, անձնական պաշտպանության միջոցներ են գալիս, բուրս սարքավորումներ ևս իրենք իրենց հետ բերում են։ Սա ևս մեկ դրսևորում է հայ-իտալական բարեկամության, այն համերաշխության և այն համախմբվածության, որը որդեգրել է միջազգային հանրությունը որպես հիմնական սկզբունք COVID-ի դեմ պայքարում։ It is another one of Սա Եվրամիության հետ գործակցության մեկ այլ հրաշալի օրինակ է։ Այս բժիշկները գալիս են Իտալիայում վարակագիրների մեծ թիվ ունեցող շրջաններից մեկից, այնպես որ այս մասնագետները շատ մեծ փորձառություն ունեն կորոնավիրուսի դեմ պայքարում։ Սրանք իսկապես բարեկամության ժեստեր են։ Շատ կարևոր է նման փոխանակումներ ունենալ և հնարավորություն տալ նաև բուժաշխատողներին շփվելու իրենց գործընկերների հետ։ Բուժանձնակազմի այցը ֆինանսավորել է Իտալիայի կառավարությունը Եվրամիության հետ գործակցությամբ։ Խմբում 11 բուժաշխատող կա, այդ թվում անեսթեզիոլոգներ, ռեանիմատոլոգներ, բուժքույրեր։ Թիմը Հայաստանում կմնա 3 շաբաթ։ Մեր թիմում ներգրավված բոլոր մասնագետները կորոնավիրուսով պացիենտների հետ սկսել են աշխատել դեռ փետրվարից, երբ քիչ բան էր հայտնի այս հիվանդության մասին։ Հիմա Իտալիայում իրավիճակը բարելավվել է, և մենք սիրով ընդունեցինք բժշկական առաքելությամբ Հայաստան գալու առաջարկը։ Երբ Իտալիայում կորոնավիրուսային իրավիճակը լարված էր, մտքովս չէր անցնում, որ շուտով բժշկական առաքելությամբ այլ երկիր կգնամ կրկին այս վարակի դեմ պայքարելու։ Հուսով եմ, որ մեր թիմը օգտակար կլինի։ Ես ընդհանրապես չեմ հավատացել, ընդհանրապես, այսպես կարելի ասել մատերի արանքով եմ նայել, բայց հիմա արյունտես ես վարակվել եմ ու արդեն 14-րդ օրնա Փարքաստու, հիմա ինձ լավ եմ ոսկում, ես էստեղ տեղափոխվել եմ միջին ծանրության վիճակով, թուլություն, հետո ջերմություն ու նրանից հետո էլ ուրիշ խնդիրներ, գլխացավ, ջերմությունը 8, 9, 7 ու կես, դեղը խմում ես իջնում ա, նորից բարձրանում ա, ընդամենը 2-3 օրվա մեջ, գցեց 2 կողմանի թոքաբոր, վիրուսը կրում ես, վախենում ես քո հարազատների համար, ու մենակ էտա, դու հրասենք ոչինչ, ես ունեմ թորնիկներ, նրանց համար ենք վախենում, մյուսների, շրջապատի, հարևանի, այս հիվանդությունը իրոք շատ ա տանջում, ու ստրեսի շատ ա ենթարկում, շատ, ուզում ես, որ առաջվա նման ապրես, հույս ունենակ, որ ամեն ինչ լավ կլինի, կլավանանք ու առաջվա նման կապրենք, կաշխատենք, մեր երեխեքի հետ կլնենք։ Ես
Կրիր դիմակ փրկիր կյանքեր կարգախոսի ներքո հանրապետությունում շարունակվում են քաղաքացիներին դիմակ բաժանելու արշավները։ Մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչները, ինչպես նաև տարբեր համայնքների ղեկավարներն այսօր շրջել են իրենց վարչական տարածքներում։ Բաժանել դիմակներ ու քաղաքացիներին ևս մեկ անգամ իրազեկել։ Դիմակի կրումը կորոնավիրուսը կանխելու առաջին նախապայմանն է։ Պահանջել որ դիմակ կրեն, կապանեն սոցիալական հեռավորությունը եւ ծերերի եւ ինտերեսի կապված։ Եղել են կարծեն Արտիկում, Մարիկում, Գյումրիում մի քանի անգամ նման ակցիաներ են կազմակերպել։ Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանն ու Աշոտ Քամայքի ղեկավար Կարեն Մանուկյանը համավարակի կանխման նպատակով շրջել են Աշոտ Քամայքում։ Բաժանել դիմակներ, շնորհակալություն հայտնել այն քաղաքացիներին, որոնք պահպանում են վիրուսի կանխարգելմանը միտված կանոնները։ Բավականին ես գոյեմ բնակչության Աշոտում գոնե կարանտինային պայմանները պահպանվում են։ Մեր աշխատանքները տարբեր համայնքի կողմից, ռազմական կողմից հիմնավորելի կաբերի ցանկանի բնակչության ծավալի բանը։ Իմ դիմակը փրկում է քեզ եւ քոնը ինձ կարգախոսը քաղաքացիներին փոխանցելու ու դիմակի ճիշտ կրման կանոնները հիշեցնելու դիմակ կրող քաղաքացիներին երախտագիտություն հայտնելու նպատակով Գյումրու կենտրոնական հրապարակից մինչև քաղաքի ծայրամասային թաղամասեր դիմակներ բաժանեցին համայնքի ղեկավարի տեղակալները բաժանվել է շուրջ 2000 դիմակ համավարակը կանխելու ենք միասին առաջին հերթին դիմակ կրելով քաղաքացիների հետ զրույցում նշել են Գյումրու համայնքապետի տեղակալները դիմակ է դինը հանե շատ մերոդ է Արել գոտ այսօր գփոքես։ Եղա։ Բայց ջիրելի։ Քաշի առողջ չէ։ Իհարկե մեծ փոփոխություն եմ նկատում։ Նախնական շրջանում բոլորները երևի մենք էլ լուրջ չենք վերաբերվում շատ։ Այսօր բոլորը արդեն լրջացել են։ Մասնագիտական խախտումներ, որոնք մարդիկ էլի կարծես թե չեն ուզում իրancs այդ իմիջը փոխել, բայց այ իմիջի հարց չէ, սա պաշտպանության հարց է, առողջության հարց է եւ մենք պետք է բոլորս մարդկանց այստեղ պարտադրանքի խնդիր չկա, օգնենք, հասկացնենք, համոզենք, տեսնում եք, հանդիպում ենք մարդկանց հետ, զրուցում ենք։ Կարելի է, չէ՞։ Առողջ եղեք, զգուշ եղեք, միշտ օգտագործեք։ Դերեք առողջ եղեք։ Պարետատան հրահանգները կատարելով եւ պահպանելով դիմակ կրելու սոցիալական հեռավորություն պահպանելու եւ ձեռքերը մշտապես ախտահանելու կանոնները հնարավոր է կանխել COVID-19-ի տարածումը։ Սրան են միտված հաճախակի դիմակ բաժանելու եւ իրազեկում իրականացնելու պատկանատյանների կողմից տարվող աշխատանքները։ Դիմակներ բաժանվել են ինչպես Գյումրիում, այնպես էլ մարզի բոլոր քաղաքային ու գյուղական համայնքներում։ Տիգրանուհի Գուրգինյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Շուկայի վերահսկողության տեսչական մարմնի կողմից կասեցումներ են իրականացվել Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում։ Կասեցվել է մի շարք շինանյութի խանութների, բենզալցակայանների եւ գազալցակայանների գործունեությունը։ Կասեցման պատճառ են հանդիսացել տվյալ տնտեսվարողների մոտ գծանշումների դիմակ կրելը պարտադիր լինելու մասին իրազեկող թերթիկների, փակ աղբամանների, ինչպես նաեւ ջերմաչափերի եւ ջերմաչափման գրանցամատյանների բացակայությունը։ Պարետի որոշման պահանջների կատարման գործընթացն ապահովելու նպատակով քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի ներկայացուցիչները վաղ առավոտյան Գյումրու կենտրոնում են։ Հրահանգը տրված է ցուցումները հասկանալի ոստիկանության ստորաբաժանումների հետ համատեղ հերթական վերահսկողությունն ու մշտադիտարկումներն այս անգամ իրականացվեցին Գյումրու երկու հենակետում։ Երկու ժամանակավոր հենակետներ են կտրել, մեկը հայու հրապարակ, որտեղ որ մենք կազմացենք։ Ստուգվում են դիմակների արկայությունը, գերբեռնվածությունը հասարակական տրանսպորտում, ուղևորների քանակը պետք է համապատասխան լինի նստատեղերին, մանրադրամի արգղի արկայությունը, ախտանիշ միջոցների արկայությունը, տրանսպորտ հասարակական տրանսպորտում վարորդի կողքը մեկ ուղևորից ավել չկարող նստել, տաքսամատորային տրանսպորտի վարորդի կողքը ուղևոր չպետք է լինի։ Վաղ առավոտից իրականացված գործառույթների եւ դիտարկման արդյունքում կանոնավոր տրանսպորտային գրեթե բոլոր միջոցներում պահպանված էին պարետի կողմից սահմանված նորմերը։ Կային նաեւ խախտումներ։ Տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրում իրականացնող տրանսպորտային միջոցների վարորդների կողմից փոխադրումը կատարվել է վարորդի կողքին ուղևորի նստեցումով։ Հայտնաբերված դեպքերով կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։
Թուրադրվում է։ Երկու ժամուսների դեպքում։ Սովորական տրանսպորտ արմիջոցներում թուրադրվում է։ Ուղևորը բարձի կողքն է ստեր։ 3-ից 7-ն դեպքն է ստեր։ 3 օր բարձր վեր հանել։ Վեր հանել։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի աշխատանքային թիմերը եւս Շիրակի մարզում են։ Կրկնակի դիդարկումներ են անցկացվել այն տնտեսվարողների մոտ, որոնք օրեր առաջ կասեցվել են խախտումների պատճառով։ Հարկավոր է պարզել, վերացվել են արդյոք կասեցման պատճառ դարձած խախտումները։ Այստեղ ենք բարան հայերի փոխելու համար կողմերով դրվաձեր։ Ահա, շատ լավ։ Ժամանակ դիտարկման ժամանակ իրենք ճունեին աշխատակիցների համար հանդերձապահարաններ, որի համար 24 ժամով կասեցում էր եղել։ Հիմա ոնց տեսնում ենք, արդեն պատրաստել են։ Գյումրու Սաստեքսում օրեր առաջ նկատված խախտումները վերացված են, թերությունները շտկված։ ԱԱՏՄ ներկայացուցիչները նկատում են, տնտեսվարողների մոտ կա դրական դինամիկա իրազեկվածության բարձրացման եւ պարերի կողմից սահմանված նորմերի պահպանման։ Բնական օթափողությունը կատարվում է։ Փակ աղբարկղները տեղադրված են։ Աշխատակիցները դիմակներով են գրում են դիմակներ։ Գյումրու օքեյ սուպերմարկետում եւս կանոնները պահպանված են, բայց ԱԱՏՄ աշխատակիցների սուր աչքից չի վրիպում նույնիսկ պարտաճանաչորեն լրացված գրանցամատյաններում առկա փոքրիկ բաց թողումը։ Ստեղ պետք է ունենալ նշումներ, ասենք նոր ձևաչափը, որ սկսեք առնել, այնտեղ արդեն պետք է գրվի նաև լուսույթի տոկոսը։ Վաղարավոտից բնապահպանության եւ ընդերքի տեսչական մարմնի աշխատակիցները փոխգործակցելով ոստիկանների հետ ստուգայցեր կատարեցին Գյումրու տարբեր հատվածներում։ Աբովյան ջեմուղիով եւ Ռիշկովի ջեմափողոցով իրականացված վերահսկողական աշխատանքների արդյունքում արձանագրվեց, որ քաղաքացիները շարունակում են կրել դիմակներ, իհարկե երբեմն ոչ ճիշտ ձևով։ Ես մասկին վերցրա, այ այդպես պարդադի, սա որը փոխ է սկսնելու։ Դիտարկումների ընթացքում տեսչական մարմնի մասնագետներն իրականացրեցին նաև բացատրական աշխատանքներ, տալով թերությունները տեղում շտկելու ցուցումներ։ Շատ մարդաշատ չէր, բայց երևի բոլորս էլ զգացինք, որ արդյունք կար, բոլորներ կրում էին հիմնականում, ժողովրդը ավելի գնալով ավելի ըմբռնումով է ոդնում, որ առաջերտին իրենց առողջության հետ է կապված այս խնդիրը։ Պարետի կողմից սահմանված նորմերի կատարման նկատմամբ վերահսկողական ստուգայցերը տեսչական մարմինների կողմից շարունակվում են։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Հունիսի 24-ին ոստիկանության կոտայքի բաժնի ծառայողները տեղեկություններ ստացան, որ կորոնավիրուսով վարակված Աբովյան քաղաքի բնակիչներից մեկը, խախտելով ինքնամեկուսացման պայմանները, իր մեքենայով Աբովյանում տաքսի ծառայություններ է մատուցում։ Կոտայքի ոստիկանները տեղեկություններն օպերատիվ իրացնելով հայտնաբերել են 68-ամյա տղամարդուն, որի առողջական վիճակը նույն օրը վատթարացել է և նա հոսպիտալացվել է մայրաքաղաքի բուժ հաստատություններից մեկում։ Մեքենան էլ կնիքվել է և չի շահագործվում։ Դեպքի արդիվ քրեական գործ է հարուցվել արտակարգ իրավիճակի հիմքով հայտարարված արտակարգ դրության ընթացքում մեկուսացման կամ ինքնամեկուսացման կամ ազատ տեղաշարժվելու իրավունքի այլ սահմանափակումները խախտելու հատկանիշներով և կատարվում է նախաքննություն։ Միջոցառումներ են ձեռնարկվում նրա ծառայություններից օգտված անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Հարգելի քաղաքացիներ, եւս մեկ անգամ կոչ ենք անում խստագույնս պահպանել հակահամաճարակային կանոնները նոր կորոնավիրուսի հնարավոր տարածումը կանխելու նպատակով, գիտակցմամբ, որ դա միակ ճանապարհն է ստեղծված իրավիճակից հնարավորինս անկորուստ դուրս գալու համար։ Այս համատեքստում ոստիկանության տարաբնույթ միջոցառումները շարունակվում են։ Պարետի որոշումների պահանջների կատարումն ապահովելու ուղղությամբ հանրապետության ողջ տարածքում ոստիկանությունը շարունակում է իրականացնել արտակարգ ռեժիմով ծառայություն, որին ներգրավված են նաև ազգային անվտանգության ծառայության, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության, ռազմական ոստիկանության, ինչպես և տեղական ինքնակառավարման մարմինների աշխատակիցները։ Ոստիկանության արտաքին ստորաբաժանումների ծառայողները շուրջօրյա ռեժիմով հետևում են, որ խստագույնս պահպանվեն պարետի որոշումների պահանջները, ինչը հնարավորություն կտա կանխելու նոր կորոնավիրուսի տարածումը։
ընդունումը։ Արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնների խախտումներն առաջացնում են օրենքով սահմանված պատասխանատվություն։ Ընդհանուր առմամբ միջ օրս կազմվել է շուրջ 49,000 արձանագրություն։ Նշենք նաև, որ ոստիկանության կարգախմբերը համագործակցելով տեղչական մարմինների հետ ստուգայցերի միջոցով արդյունավետ հսկողություն են իրականացնում Բաքերում ինքնամեկուսացման ու մեկուսացման վայրերում, հոգեհանգստի և հուղարկավորության առողությունների ընթացքում, առևտրի և հասարակական սննդի բնագավառում գործունեություն ծավալող օբյեկտներում։ Հարգելի քաղաքացիներ, ոստիկանության արտակարգ ռեժիմով ծառայությունը շարունակվում է, պահպանեք արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները։ Հայաստանը մեծապես կարևորում է կրոնի ազատությունը, որպես մարդու անոտարելի իրավունք, հայտարարել է Հայաստանի արտգործնախարարությունը, անդրադառնալով կրոնական ազատության միջազգային դաշինքին Հայաստանի անդամակցությանը։ Դաշինքը ձևավորվել է այս տարվա փետրվարին ԱՄՆ պետկարտուղարության նախաձեռնությամբ 29 երկրների միավորման հռչակագրում ասված է։ Դաշինքը գաղափարակից երկրների ցանց է ամբողջապես հավատարիմ կրոնի կամ դավանանքի ազատությանը ողջ աշխարհում։ Միջազգային կրոնական ազատությունների հարցերով ԱՄՆ դեսպան Սեմ Բրաունբեքն ընդգծում է, սա միջազգային կրոնական ազատության համար կոալիցիա է, որի հիմնական նպատակն է, որ յուրաքանչյուրն աշխարհում ունենա ազատ դավանանքի ու կրոնի իրավունք։ Սա մարդու իրավունքների պաշտպանության կողմնակից երկրների խումբ է, որը քարոզում է մարդու հիմնարար իրավունքներից մեկի՝ կրոնական ազատության օգտին։ Դեսպան Բրաունբեք Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ողջունել է Հայաստանի անդամակցությունը, ընդգծելով, որ հայ ժողովուրդն իր պատմության ընթացքում վերապրել է կրոնի վրա հիմնված բազմաթիվ հալածանքներ։ Ըստ դեսպանի, նման փորձության ենթարկված երկրները բարոյական իրավունք են ձեռք բերում բարձրաձայնելու այս խնդիրների մասին։ Հույս ունեմ, որ այդ դառը փորձառությունը կօգտագործվի օգնելով այլ ազգերին խուսափել նման դրսևորումներից և արժեքավորել խաղաղ կրոնական տեսակետները, անկախ նրանից, թե կիսում են դրանք, թե ոչ։ Վաշինգտոն մայրաքաղաքում թեմական պատվիրակ Վիգեն Արքեպիսկոպոս Այկազյանն էլ վստահություն է հայտնում, որ դաշինքին անդամակցումը հնարավորություն է տալիս բարձրաձայնելու քրիստոնյաների և մասնավորապես հայերի նկատմամբ կրոնական հալածանքների մասին բազմաթիվ տարածաշրջաններում, ներառյալ մերձավոր արևելքում, որտեղ առկա է մեծաթիվ հայ ազգաբնակչություն։ 2019 թվականը, 2018 թվականները աշխարհի մեջ ամենաշատ հալածված գրոնքը քրիստոնեությունն եղածը։ Ուրեմն այս թաշինքը, միջազգային թաշինքը, արիտ պիտիդան, որպեսի այդ հալազանքները թատրին, կամ նվազին, որովհետև անգարելի է, որ 100% ստացրեցնենք, բայց կփորձենք նվազեցնել այդ փոքր։ Ողջունելով Հայաստանի անդամակցությունը, Վիգեն Արքեպիսկոպոսը վստահ է, այն բխում է հայ ժողովրդի շահերից։ Գիտեք, պետք չէ մոռնանք, որ մենք փոքրիկ երկիր մնենք, երկրորդ մենք ցեղասպանությունեն հետո աշխարհի ամեն կողմ տարածված են, մանավանդ միջին արևելքի մեջ, և հոնդեղը, ինչպես գիտենք, կրոնական ազատությունը շատ քոյթուն չունի, ուրեմն այս ցաշինքի միջոցով օրնակյամար մենք պիտի կարենանք ջնշում փանեցնել դեղական պետություններուն, ուր որ հալազանք կա քրիստոներուն հանցել, հայերուն հանցել, կամ ուրիշ գրոհներուն հանցել, որպեսզի այդ հալազանքը թատրեցնեն։ Մերձավոր արևելքում քրիստոնյաների, եզդիների և այլ ազգային ու կրոնական փոքրամասնությունների հալածանքների դադարեցման հարցում դեսպան Սեմ Բրաունբեքը գտնում է, որ դաշինքը կարող է միավորել տարբեր ազգերի ջանքերն այս ուղղությամբ և նպաստել իրավիճակի բարելավմանը, ինչպես մերձավոր արևելքում, այնպես էլ ամբողջ աշխարհում։ Իր խոսքում դեսպանը գծել է, դաշինքը ուղղված չէ որևէ այլ երրորդ կողմի դեմ։ So it's not an alliance against anybody, it's an alliance. Սա որևէ մեկի դեմ դաշինք չէ, այլ դաշինք է հանուն այս հիմնարար, սակայն ցավոք հետընթաց ապրող կրոնական ազատության իրավունքի։ Բրաունբեքի կարծիքով կրոնի ազատության իրավունքի բարելավումը իր դրական ազդեցությունը կթողնի այլ ոլորտների վրա ևս՝ ներառյալ խոսքի և հավաքների ազատության կամ ազատ մամուլի։ Կալիֆոռնիայի ողջ տարածքում շտապօգնության բաժանմունքները նոր հիվանդների են ընդունում։ Այնտեղ կորոնավիրուսի ամենօրյա ռեկորդային թվով դեպքեր են գրանցվում։ Բրբանկի Providence Joseph բժշկական կենտրոնի բժիշկ Angeli Campana հենց առաջնագծում է նկատում վերջին 2 օրվա ընթացքում աճող թվերը։ Կարծում եմ հիմա մենք տեսնում ենք այն, ինչ մեզ անհանգստացնում էր։ Այն մարդիկ, ովքեր հիվանդացել էին, հիմա ավելի են հիվանդանում և գալիս հիվանդանոց։ Ըստ բժշկի, իջել է նաև հիվանդացողների տարիքային շեմը։ Երբ առաջին անգամ սկսվեց վարակը տարածվել, մարդկանց մեծ մասը, որոնք մենք հոսպիտալացնում էինք, տարեցներ էին։ Հիմա այդպես չէ, սկսում ենք տեսնել երիտասարդ և միջին տարիքի մարդկանց 21-ից 49 տարեկան։ Կարծես հիմա դա է այս վիրուսի համար թիրախային տարիքը։
Թե որոնք են նպաստող գործոնները, որ վիրուսն ավելի է երիտասարդացել, դոկտոր Քամփնը մատնանշեց նաև երկրում արդեն մեկ ամիս շարունակվող բողոքի ցույցերը. Նոր հիվանդներն այն մարդիկ են, ովքեր դուրս են եկել ցույցերի։ Նրանք նաև այն մարդիկ են, ովքեր ստիպված են եղել դուրս գալ տնից և վերադառնալ աշխատանքի։ Եվ քանի որ այսքան ամիսներ են անցել, մարդիկ գայթակղվել են անվտանգության կեղծ զգացողությամբ և մի փոքր հանգստացել առողջության համար նախազգուշացվող միջոցներից։ Դեպքերի աճի բեռը կրկին բուժաշխատողների ուսերին է, սակայն ինչպես բժիշկն է ասում, իրենք ևս հոգնել են։ Just like everyone else is tired of staying home and having to wear a mask. Ինչպես բոլորը հոգնել են տանը մնալուց եւ դիմակ կրելուց, մենք էլ հոգնել ենք աշխատանքի լինելուց, պայքարելուց եւ կռիվ տալուց, հիշեցնելով մարդկանց, թե ինչ պետք է անեն, որպեսզի ապահով լինեն եւ մտահոգվեն սեփական առողջության համար. Բժիշկը նաև հիասթափված է մարդկանցից, ովքեր հրաժարվում են դիմակներ կրել կամ կարծում են, որ դա վատ է նրանց առողջության համար։ Նա կրկին հիշեցրեց, որ առաջնագծում աշխատելով և մշտապես դիմակ կրելով իրենք չեն վարակվել կորոնավիրուսով։ Կալիֆոռնիայում մեկ օրվա մեջ հոսպիտալացվել է 4240 հիվանդ։ Հունիսի 21-ից 27-ն ընկած ժամանակահատվածում Արցախա-ադրբեջանական հակամարտությունների շփման գոտում հակառակորդը խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը ավելի քան 190 անգամ, հայկական դիրքերի ուղությամբ արձակելով շուրջ 1600 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը, հավատարիմ մնալով հրադադարի պահպանման ռեժիմին, շարունակել են վստահորեն իրականացնել առաջադրված մարտական խնդիրները։ Հունիսի 26-ին ժամը 20:58-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Երևանի մարզահամերգային համալիրի տարածքում այրվում է խոտածածկ տարածք։ Դեպքի վայրեն մեկնել փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատներից 14 մարտական հաշվարկ, փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի 6 փրկարարական ջոկատ, հրդեհաշիջման և փրկարարական աշխատանքների կազմակերպման բաժնի և ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի օպերատիվ խմբերը, բժշկական ապահովման վարչության հերթ բժիշկը։ Նշենք, որ ծիծառնակաբերդի տարածքում միշտ հրշեջ ավտոմեքենա է հերթապահում։ Նշված խումբը սկսել է հրդեհի մարման աշխատանքները, մինչ մյուս մարտական հաշվարկների մոտենալը։ Հրդեհաշիջման աշխատանքներին ներգրավվել են ընդհանուր թվով մոտ 120 փրկարար ծառայող։ Ուժեղ կամու պատճառով առաջացել են հրդեհի մի քանի օջախներ, հրշեջները աշխատել են միաժամանակ տարբեր օջախների մարման ուղությամբ։ Հրդեհը մեկուսացվել է ժամը 23:32-ին, մարվել 23:56-ին, այրվել է մոտ 21 հեկտար բուսածածկ տարածք։ Հրշեջները կանխել են հրդեհի տարածումը բնակելի տարածքներ։ Մոտակայքում գտնվող շենք շինություններին, այդ թվում Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտին, վնաս չի պատճառվել։ Սխացող օջախներ կան, նոր օջախներ են առաջանում քամու պատճառով, այդ օջախները հանգցնում են։ Մամուլի խոսնակը իր Facebook-յան էջում գրել է, որ կես ժամ առաջ հրդեհից մեծ հրավառություն է եղել ստացվածում։ Ես գտնում եմ, որ դա եղել պատճառը, ինչու, որովհետև տարբեր տեղերով էր կրակը, մի տեղ չէր։ Եվ այն հատվածում կար, եւ այս հատվածում կար, մի քանի տեղով էր։ Հիմա տեսեք, քամին ինչքան խառնում է, մեր պլանները քամին անընդհատ կրակ առաջացնում են տեղերում, որովհետև հանգստացը թվում է թե դրա համար հիմա հանգստաց չէ կրակ ամբողջովին։ Գյումրու հեռուստաաշտարակը տարիներ շարունակ չի ներկվել։ 180 մետր բարձրություն ունեցող այս աշտարակը կթարմացվի։ Այդ ընթացքում տարվող աշխատանքների հետ կապված հունիսի 29-ից պարբերաբար կլինեն հեռուստարադիո հաճախականության անջատումներ։ Գյումրու հեռուստաաշտարակը 15-20 տարի չի ներկվել։ Գտնվում է իսա կորոզիոն ժանգոտած վիճակում, պետք է հիմա այդ ամեն ինչը հղկվի, մաքրվի եւ պատվի ներքով։ Ու աշխատանքները կախված եղանակների դիարկեր, հիմա որ տասնում ինչ նորմալ է, ընդքներ չկա աշխատանքների հետ կապված, դրել է մոտավորապես ամիս ու կես նախնական շրջանում բարձր կետերում են աշխատանքները արվելու, որտեղ տեղադրված է հեռուստատեսային և ռադիո ընկերությունների անտենաները և հաղորդակները, և այդ ժամը պատճառով մի քանի օր առավոտյան ժամերին անջատվի
Գյումրու հեռուստատեսային և ռադիո հեռարձակումները։ Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունից բոլոր միջոցառումները ձեռնարկված են։ Հեռուստարադիո ընկերությունները նախապես տեղեկացվել են, որ սկսած հունիսի 29-ից պարբերաբար անջատումներ կլինեն։ Անհրաժեշտ է նաև հեռուստաշտարակի տարածքում ներկման աշխատանքների ժամանակ տրանսպորտային միջոցներ չկայանվեն, հնարավոր անհարմարություններից խուսափելու նպատակով։ Հեռուստաընկերություններին, ռադիո ընկերություններին, Գյումրու քաղաքապետարան, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով, մեր Facebook-յան էջով տեղեկ ենք պահել, նախարարության մամուլի կարտուղարը բոլոր հնարավոր միջոցներով տեղեկ է պահել դրական միջոցներին։ Չնայած անալոգային հեռարձակումից հեռուստաընկերությունները վաղուց անցել են թվայինի, այնուամենայնիվ հեռարձակման նոր մոդելը ոչ մի կերպ չի ազդում հեռուստաշտարակի կարևորության ու թերի վրա, նշում են ոլորտի պատասխանատուները։ Գյումրի հեռուստաշտարակի բարձրությունը 180 մետր է, շատ կարևոր դիրք է զբաղեցնում նա, բացվում ամբողջ Գյումրի քաղաքը։ Իհարկե, թվայինացման բանից հետո նույնպես հեռուստաշտարակները իրենց դերը պահպանում են, քանի որ ալեհավակները նույնպես մնում են, ուղղակի ալեհավակները հիմա հեռուստաշտարակման սիգնալը թվային է գնում, ոչ թե անալոգային։ Մնացած ամեն ինչը պահպանել է իր ձեր նշանակությունը։ Չնայած հունիսի 29-ից հուլիսի 1-ը ներառյալ ժամը 9-ից 13-ն ընկած ժամանակահատվածում Շիրակի մարզում հեռուստատեսային և ռադիոալիքների հեռարձակումները պարբերաբար կանջատվեն, բայց ցայք հեռուստաընկերության հեռուստաեթերն անխափան հասանելի կլինի Դելտա Տելեկոմի բաժանորդների համար։ Ներկերը արդեն տեղում են, ինչն էլ հուշում է։ Գյումրիում տեղակայված հեռուստաաշտարակը շուտով նոր շունչ կստանա։ Հրաչ Սահակյան, Խաչատուրք Գևորգյան, այսօր։